انا اللي سورة الروز جان راديو بهم لسل يزد قسيم غافر چونم يزد وشمين غافر چونم ونايف انسان مرزار مانا لير ورد تيبي شكده ماملو مرتين چوربانا شر جان اربوم بوله به کنار کوم دنیز خوشحال سوم ات همایو چی گناهه است تلویزیون درنگ این تدریسون دارن یه چی کدم امروز یه تلویزیون چونم بوله به چه چه میتونستم Ուրեմն գիտեք ես մենք երբեմն շատ են խոսում անհատի մասին, գուցե նույնիսկ մեր իրականությունն է այդպիսին։ Ես էլի շոշափեցի, ուրեմն այստեղ խնդիրը կառավարության ծրագրի մասին է։ Ազգային ժողովը հաստատում է կառավարության ծրագիրը քաղաքական առումով, դա է մեզ համար ընդունելի կամ չընդունելի։ Խնդիրը, այդ ասենք, որ անհատը կլի դա հանրապետության նախագահի գործնա, եթե առավության ծրագիրը դերվեր շարունակում է։ Այդ խոսակցունները, գիտեք, շատ նեղ են քաղաքական խոսակցուններ տանել, որ հովիվ դուս կգա, դուս չի գա, թվերը դրանք լուրջ վերդուծության ու մեկնաբանության, որտեվ այսօրվա եթե խոսում ենք տնտեսության թվերի մասին, դրա օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառները կան, մենք երեք մեր հանձնաժողովում լուրջ խոսակցություն տանանք այդ թվերի հետ կապված 6-ամսյա, ուրեմն դրանք իրոք շատ լուրջ խոսակցությունների առարկա են, մի քիչ էլ քաղաքանից իջնել մինչև մասնագիտական, հիմա դրա մասին ես չեմ ուզում խոսել, որտեղ իրոք դա կախված է ոչ միայն մեր, նաև տարածաշրջանի, նաև համաշխարհային տնտեսության, նաև մեր, ինչի՞ չէ, նաև մեր արջև կայացած այդ մարտահրավերներից, ուրեմն այդ մասին դա կարելի առանձին քննարկել։ Ես համենայն դեպս այդ նախադրյալները ձուր նշվեց, ես չեմ տեսնում, եւ որ Հովիկ Աբրամյանի անձը, չգիտեմ, որ փոփոխվի ինչ-որ բան, ես համենայն դեպս ուրիշ բանա, որ ազգային համաձայնության կառավարության մասին է խոսքը գնում, քաղաքական առումով, իսկ դա ազգային համաձայնությունը շատերը մի քիչ ուրիշ ձև է, կոալիցիայի պատկերը դա լրիվ ուրիշ ուրիշ կառավարությունն է, որը հատուկ դեպքերում են անում, սա էլ այլ թեմա է, այս բաներում, սա արդեն դեռևս հլա գալիքի խնդիր է, իսկ այսօրվա Հովիկ Աբրամյանի անձի հետ կապված ես ոչ տենց նախադրյալներ եմ տեսնում, ոչ խոսակցություններ եմ լսել, թեկուզ մասնավոր, ամենայն դեպս դա ես, որ չգիտեմ ու չեմ տեսնում։